Բարի լույս, սիրելիներս, ինչպե՞ս եք։ Հուսով եմ, որ շատ լավ եք։ Բարևում եմ բոլորիդ իմ ջերմ, իմ բարի, իմ լավ, իմ հարազատ դարձած հետևորդներս։ Շնորհակալ եմ ձեզ բոլորիցդ բարի, ջերմ ու դրական խոսքերի համար։ Ես դեռ չեմ լավացել, շատ երկարատևում է այս վիրուսը, շատ է ինձ խանգարում իմ աշխատանքին ևս։ Ինչևիցե, սիրելիներս, շաբաթ օր է, փորձեմ մի փոքրիկ մաքրություն տեղադրել ալիքում, տան շաբաթ օրվա իմ առօրյան, իմ գործերը։ Դուք էլ կտեսնեք, շաբաթ է, կզբաղվեք։ Սիրելիներս, ուզում եմ նորից խնդրել ձեզ, որ բաժանորդագրվեք իմ ալիքին, լայքեք, տարածեք, գրեք կոմենտներ, դրանք ինձ շատ կօգնեն իմ ալիքի զարգացմանը, ինչի համար շատ շնորհակալ եմ բոլորիցդ, շատ գոհ եմ, շնորհակալ եմ, որ օգնում եք ինձ, իմ ալիքին։ Ամեն մեկը ձեր բաժանորդագրվելով, ձեր լայքելով, ձեր տարածելով, անչափ շնորհակալ եմ, սիրելիներս։ Եկեք ես անցնեմ իմ առօրյա մաքրությանը, դուք էլ դիտեք մեր շաբաթ օրը ինչպես է անցնում։ Մի փոքրիկ վլոգ տեղադրեմ, թող ալիքում լինի այսպես։ Դե լավ, անցանք գործի։ Բուլբուլ ջան, եկար, դե բարևի մեր բաժանորդներին։ Ինչ պետք է ասես։ Ինչ պետք է ասես։ Բարև ձեզ, սիրելիներ, դե պաչիկներ ուղարկի, սրտիկներ, ապրի իմ տղեն։ Այսօր շաբաթ է, Հովուլը տունն է իմ չարաճճին։ Այսպես սա էլ իմ սենյակը ավարտեցի, Հովուլիս անկողինն էլ հավաքեցինք։ Այստեղ այսպես սա էլ ես եմ, սիրելիներս։ Սա էլ Հովուլիս մահճակալն է։ Հովուլ ջան, Հովուլ ես։ Ջան, ջանը։ Դե ինչ, սիրելիներս, իմ սենյակը ավարտեցի։ Օպա, ուրա Հովուլ ես։ Անցնենք հաջորդ սենյակներին։ Սիրելիներս, մի հատ սուրճ դնենք, Հովուլին նոր պառկացրեցի, թող ինքը քնի, Սոնաս գնաց նկարչական, տարանք եկանք։ Սիրելիներս, չկարողացա նկարեմ, ճանապարհին Հովուլ իրեն լավ չէր զգում, հետ տվեց, մենք խանութ չմտանք, Սոնասա մտե իրան ինչ անհրաժեշտ ա վերցրել ա, գնացել ա, այդպես տուն ենք վերադարձել արագ, երեխային լվացացրեցի, պառկացրեցի, հիմա մի հատ սուրճ խմենք, ամուսնուս ճանապարհեմ, ես էլ անցնեմ իմ մնացած տան գործերին։ Շատ բան ունեմ այսօր անելու, տեսնեմ կհասցնեմ, որ եթե կարողանամ ձեր հետ կիսվեմ, կկիսվեմ, եթե չէ, կադրից այն կողմ ես իմ գործերը արագ կանեմ, որտեւ օրս ինձ չի հերիքացնում, սիրելիներս։ Այսքան գնալ, գալու, գործերի, նկարահանելու, մոնտաժելու հետ մեկտեղ օրը ինձ մի կերպ ա հերիքացնում, այն էլ չգիտեմ ոնց բաներ կա, որ չեմ հասցնում, իսկապես անկեղծ եմ ասում, բայց չեմ նեղվում, շարունակում եմ մեծ սիրով, մեծ ոգևորվածությամբ, մեծ եռանդով նկարահանեմ ձեզ համար։ Եկեք այստեղ մեր սուրճը լցնենք, նստենք, խմենք, իրեն ճանապարհեմ։ Սիրելիներս, դե հետո կմիանամ ձեզ։ Եկեք լավ, ուզում եք ընթացքն էլ ցույց տամ։ Սա էլ մեր սուրճը, սրանք փոքրիկ բաժակներ են։ Դրա համար եմ այսպես։ Այ, լավ չի պահել, վրան չեմ նայում, կադրին նայում եմ, ոնց եմ լցնում։ Լավ, ինչևիցե հիմա քթալ վերցնեմ, խառնեմ։ Սա էլ հաջորդը։ Այսպես, սիրելիներս, վայելենք մեր սուրճը և հետո էլի միանամ ձեզ։ Սիրելիներս, մի հատ էստեղ նայեք իմ հրեշտակին։ Պապան իրեն նոր այսպես պիստոլետ էր վերցրել, պիստոլետ են ասում։ Ինքը իր արջուկներին մտցրել է իր ծոցը, հրեշտակի պես քուն ա մտել, մեռնեմ քեզ։ Իմ հրեշտակ։ Մտա սենյակ չդիմացա, ասեցի մի հատ ձեզ էլ ցույց տամ ոնց ա քնած իմ բալեն։ Գնամ նոր սուրճս վայելեմ։ Սիրելիներս, եկա սուրճս խմեմ, քանի Հովուլը քնած ա, ժամանակը նենց արագ անցնում, նայած ժամանակը ինչքան ա քնում, երկար չի քնում, Հովուլը սնդիկ ա։ Այսպես դուք էլ դրեք ձեր սուրճը, սիրելիներս, միասին սրճենք։ Սև եմ խմում, հա։ Ընդհանրապես սև սուրճ եմ սիրում, սև եմ խմում, բայց մեկ-մեկ այսպես ուզեցինք մակ խմենք, խմենք, անցնենք մեր գործերին անենքս։ Հովուլը վատացավ ճանապարհին, հետ տվեց։ Երևի մրսած ա, Հովուլը առավոտյան էլ լավ չի եղել, առավոտ 6-ին հելել ա։ Այսպես հեռուսն ա, թե ինչն ա պատճառը։ Երեխեն իրեն լավ չի զգում, հետ ա տալիս։ Այսպես, սիրելիներս, սուրճ խմեք, հանգստացեք, անցեք ձեր գործերին։ Ամենալավ ժամանակը, որ կարող եք հանգիստ սուրճ վայելել։ Այսօր մռայլ է եղանակը, արև չհելավ։ Երեկ լավ արև էր։ Այսօր եղանակը այդքան էլ լավը չի։ Լավ, սիրելիներս, եկեք այստեղ անջատեմ, հետո տեսնեմ ընթացքում ինչ հարմար բան կլինի, կմիանամ, կնկարեմ ձեր համար։ Ուզում էի այսօր առավոտվանից մեր շաբաթ օրը նկարել, ինչպես է մեկ օր անցնում։ Երեկ մեր շատ սիրելի հետևորդներից մեկը, ով ապրում ա դրսում, բավական երկար ժամանակ գրել էր, որ շատ հետաքրքիր է հայ կնոջ կենցաղը, որ ինչպես է անցնում։ Կաշխատեմ շատ նկարել, բայց ժամանակ ա լինում, որ հարմար չի լինում երեխաների հետ, սիրելիներս, որ շատ տարբեր են լինում, դուրս գալ, ներս գալ, այսպես ընդհանրապես են, որ մի ձև հասցնում ես օրը։ Դրա համար շատ ժամանակ չեմ նկարում տունը, գործերը, գիտեմ, սիրում եք այդպիսի վլոգներ։ Բայց կաշխատեմ անեմ, որ հետաքրքիր լինի, ձմեռը արդեն տանն ենք լինելու։ Լավ, եկեք անջատեմ։ Բոլորիդ բարևում եմ, ովքեր որ այդպես գրում են, ովքեր որ կիսում են իրենց կարծիքը։ Բոլորիդ ջերմ-ջերմ բարևում եմ, սիրելիներս։ Շատ ուրախ եմ, որ հավանում եք, նայում եք։ Շատ ուրախ եմ, որ կիսվում եք ձեր կարծիքով։ Երեկ հավանել էիք եփածս, պատրաստածս մակարոնով մսով լցոնած այդ ուտեստը։ Բաժանորդներիցս շատերը գրել էին, որ իրենք էլ են պատրաստում, կամ Տաթևս ուրիշ տարբերակ էր առաջարկել, Նարինեն ասեց կպատրաստի, Նարինե ջան, կգրես, ոնց ստացվեց։ Մեր շատ սիրելի բաժանորդներից մեկն էլ լցոնելու տարբերակ էր ասել, կօգտվեմ խորհրդից, անչափ շնորհակալ եմ։ Այդպես, գլուխը տա ցավում։ Անջատեմ ամուսնուս մի հատ դեղ տամ, սիրելիներս, հետո կմիանամ ձեզ։ Հով ջան, էդ ինչ ես անում, կյանքս։ Սոնան մտել էր իրեն գրենական վերցնելու, նկարչական այսինքն։ Հովուլին է բերել էր սենց պիստալետ, Հովուլը հիմա խաղում է։ Ո՞վ է քո համար առել հով պիստալետը։ Պապան ու Սոնան։ Ինչ ես ասել բա պապային ու քուրիկին։ Ոչ մի բան չասեցիր։ Քո համար պիստալետ եմ բերել, որ դու խաղաս կյանքս։ Ահա, ապրեն պապան ու քուրիկը։ Քուրիկը իրան մտել էր նկարչական վերցնել, իր ապերին էլ այսպիսի զենք էր բերել, որ խաղա։ Հեսա մեզ բոլորիս կրակելու է Հովուլը, չէ՞ Հով։ Հա կյանքս, մամային չկրակես հանկարծ։ Այ, հեսա կակրաս ինձ ա կրակելու, ուղիղ հեռախոսից։ Վայ Հովուլ։ Հələ մի հատ բարևի բոլորին, ասա, որ մենք այսօր գնացինք, պետքա նկարենք, դու քեզ վատ զգացիր, ու մենք չկարողացանք։ Դե բարևի սիրելի հետևորդներին։ Դե ասա, ինչ պետք է ասես։ Բարև ձեզ, սիրելիներ։ Դե պաչիկ ու սրտիկ է ուղարկի, նոր խաղա քո հետ պիստալետով։ Չես ուղարկում պաչիկ սրտիկ բոլորին, հո։ Բոլորը քեզ շատ են սիրում։ Դու էլ ես սիրում։ Շատ։ Բոլորին, դե մամային մի կրակի սիրտս։ Դե լավ, ես անջատեմ, Հովուլը հեսա ինձի կրակելու է։ Դե խաղա կյանքը, զբաղվի, հելնեմ Սոնային դիմավորեմ, գալիս ա։ Տաքսիով գալիս ա Սոնաս էլ։ Անցավ մեր մեկ ժամը, արագ թռավ անցավ։ Ինչ անեմ։ Պետք ա, հա, սեղմե մտնի։ Սպասի կյանք։ Այ, չգիտեմ, պապան ոնց էր անում, Հով։ Հələ կրակի։ Ինչպե՞ս եք։ Դեռ բարև մեր սիրելի հետևորդներին։ Բարև։ Դիշ, դիշ, դիշ։ Դե արի գնանք խաղանք։ Այ տնենք շարիկները, ես անգամ որտեղ։ Դիշ, դիշ։ Հովուլ, ձեռքով արա։ Հետևորդները քեզ են նայում, ձեռքով արա։ Սիրելիներս, սա էլ մեր այսօրվա ընթրիքը։ Դե մեզ բարի ախորժակ։ Ովքեր որ հաց են ուտում, իրենց էլ բարի ախորժակ։ Հաջողություն եմ մաղթում բոլորիդ, լավ մնացեք, սիրուններս, կհանդիպենք հաջորդ վլոգում։ Պակա-պակա։